ֆրակցիայի հնարավորությունները սահմանափակել, մենք շարունակելու ենք պայքարը եւ ազգային ժողովի հետ։ Իսկ դրսում դա հերդատապաշտպանների իրականացված աշխատանքն է։ Ասեմ ձեզ, որ Երևանից հետաձգված երկու եւ Արուշ Արշանյանի եւ Մկրտար Զաքարյանի դատական պրոցեսները վերակնիչում կարգել է թափանցման միջոցը պաշտպանների կողմից, հետաձգվել է այսօր եւ այսօր պաշտպանները ինքնաբազարքի առաջարկել են դատավորին, որը մերժվել է։ Ու եթե մանրամասների տեղակ է, պարզվել է, որ այդ ընտրության կարգը, որը համակարգիչ է այսօր, Զեմբերոթի համակարգիչը, որ արգրաված է անհասկանալի պատճառներով, եւ դա, այսինքն դատավորի ընտրությունը կատարվում է մեկի ինչ-որ մեկի կմաչուկի։ Ինչու հենց այս փուլում, երբ խոսում են նոր զիջումների մասին, ինչու հենց այս փուլում են մեկուսացվում ըմբոստեսպես ընդդիմադիր քաղաքապետերը։ Իմ մոտ շատ վստահ կարծիք ունեմ ես, որ ազգային ժողովի ներսում, այս որ հերացարվում է այդ մեկով պոպուլիզմը, այդ մարդկանց աչքերին խոշի ցաները, դա շարունակվում է, իսկ իրականում դողակարգով կատարվում է այն, ինչ որ մենք տեսնում ենք մեր կաշվիրային զգում, դա քաղաքական հետապնդումներն է, քաղաքական վենդետան է և համարվությամբ, հետևականությամբ անում են քայլերը իշխանությունները մեկ մյուս հետ։ Իսկ սահմանային ինչ խնդիրներ կարող են առաջանալ, սահմանային ինչ խնդիրներ կարող են նոր առաջանալ, որովհետև հիմա տեսեք, համայնքապետերը խոսում էին այն մասին, որ նոր դիջումները, ես կարծում եմ, դա ակնհայտ է, ինչ խնդիր կարող առաջանալ սահմանում, գրեթե բոլոր մարտնչող համայնքի ղեկավարները այսօր կալանավորված են, և խնդրի դեպքում ովա ցելու պաշտանը լույս ունիքի սահմանները, մենք ականատես եղան, թե 44 օրվա պատերազմի ժամանակ, որ այս կոչված վարչապետը եկավ Բորիս և հայտարարեց համայնքի ղեկավարներին, բա ամեն մեկը կազմավորեք ջոկատներ և պաշտպանեցա։ Պետք է մնասես գնաց, ու այդ օրվանից իրանք պաշտպանում են իրանք իրանց տները, իրանց գողը։ Հիմա ով է դա անելու, մեր կազմալուծված բանակը, որը չի կարողանում միացել լճից թշնամուն քշի այսօր, ով է դա անելու։ Այո, ես տեսնում եմ միտում, ում ենք շուտով, կարծում եմ, որ ընչվեցվել է այդ թվում այլ երկրների ղեկավարների կողմից, որ մենք պետք է պատրաստ լինենք ցավոտ զիջումների, մենք դա շուտով ականատես կլինենք։ Այսինքն երկու հոգին, որ ազատ արձակվեն սահմանները, կամրանային։ Ես չեմ ասում երկու հոգի, բայց երկու չեն, այլ 6 են։ Հա, 6։ Սկսենք դրանից, երկրորդը, ինչ որ չափով, այո, կամրանային, ինչ որ չափով իրանց մեջի հետևից կգնան իրանց ջոկատները, իսկ այսօրով ա գնալ իրանց։ Ձեզ ասում եմ, որ իրավական գործընթաց է սա, քրեական օրենս գրքի խախտում են արել, հա։ Ինչա, մենք դուք ծանոթ եք մեղադրանքների։ Հա։ Հա, ասեք մի հատ, խնդրում եմ Արուշ Արաշ, մի րոպե, Արուշ Արաշանյանը ինչով ա մեղադրում, ասեք։ Ընտրախախտումների հետ են կապում ընտրակաշարքի բարեգործության անվան տակ։ Դե մեղադրանքն եք ասում, ասում եմ, էլ հա։ Հա, ուրիշ բան որ դուք չեք։ Հիմնավորված այդ սոցիալական աջակցության ծրագրերի հետ է մեղադրանքների նական կապված, որոնք արդեն ես հասկացա ձեզ, այո, մեկ վարկյան ես ձեզ հիմա պատմեմ։ Աննախադեպ մեղադրանք է սա, նոր 149 հոդվածով, որը նոր ընդգրկվել ավելի քրեական ուսուցիչի մեջ, համաձայն որի մեկ տիկնոջ հարանջի ղեկավարի, որը 3 անգամ փոխել է իր ցուցմունքը, լինելով անազատության մեջ, որ իբրև իրան, իբրև Արուշանյան ասել է, որպեսի իբրև եթե մեր օպտիկ քվարկեն, մենք հետո ինչո՞ւ նամուսներ կանենք։ Սա Ժորժան անհետեցությունն է։ Պարոն Ակոյան, բայց խոսքը ձեր նշած տիկտոկ հեսաների ունեցած պաշտոնների մասին չէ։ Դե մեկնաբանությունը թողում եմ ձեզ։ Այդ տիկնոջը, այդ տիկինը ունի երկու հեսա, մեկը իմ իմանալով դատախազության համակարգի աշխերի համարսը ազգային ավտանության ծառայության։ Այսքան ուղորդված է ծուցումը, հա, ձեր կարծիքով։ Ես չեմ բացառում, որ իրան ճշել են նաև ակարանապարի։ Կներեք, Մյուխիթար Զաքարյանի մեղադրանքը, դա արդեն ավսուրդի ասպարեզից է, մեղադրում են 240 մետր օտարելու մեջ, ինչ որ հաղթված է եղել որևէ
Նրան տեսակցելու հնարավորություն ունեցել է։ Հարուն Արաշանյան չէ, բայց ոչ։ Տեսակցելու հնարավորություն ունեցել է։ Տեսակցելու հնարավորություն ունեցել է։ Ոչ, արգելում են։ Առողջական խնդիրներ ունեն։ Արգելում են, մեր պատգամավորները փորձում էին որպես պատգամավոր նաև այցելեն քնչական մարմինը, նաև դա արգելում է դուք։ Ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Այո, եղել է։ Ուղղված պնդել է։ Ասել է, ես պնդում եմ նախկին պնդել, թե որ ծուզմուկ նա պնդել, թե առաջին այո, մեկը մուսին հարկասով, ես ինչ իմ անձ։ Պարոն Հակոբյան, եւ նաեւ Զանգեզուրի պղնջամուտքի գործարանում եւս ուղումներ էին, աշխատակիցներ էին ձերբակալվել։ Այո, երկու աշխատակիցների մասին կարող եմ ասել, որ դեր իրենք ձերբակալված են։ Այսինքն արդեն կալանավորված են։ Ներողություն, արդեն կարագի են տալու։ Այո, մեկ ամիս եւ երկու ամիս մյուսը կարծեմ, բայց քանի որ ես արդեն կարդարեցված էին վիրազորությունները կոմբինատի խորհրդում, ես չէի ուզի մեկնաբանեի արդեն կոմբինատի մասին որը։ Ինչ որ դպրոցում էին դա։ Ես առաջարկում եմ նարցում։ Ես նոր ասեցի։ Ժորժան, դուք որ մամուլին այտենց հետևում եք, որ գրելա, դուք չեք հետևում, հետո իմ առադարձը, իմ արձագանքը կա։ Ես նորությունա ձեր համար, որ ես զբաղեցրել եմ մինչև 3 չի առաջի օրը Զանգեզուրի քնձանային կոմբինատի խորհրդի անդամի պաշտոնը եւ որոշում կայացնելով վերցնել մանդատը, դա ակնհայտ է, որ հակասություն կա օրենքին, անհամատեղելի են երկու պաշտոնները եւ ստիպված ես դուրս եմ եկել այդ պաշտոնից։ Դա դրս է դիտողությունը։ Թեմայի շարունակությունն է, թեմայի շարունակությունն է։ Դուք կարող եք երկել կամ հաստատել Միքայել Ենասյան անձամբ կամ միջնորդաբացումին բայաբաժին թե ոչ այդ կոմբինատը։ Այ, ես միատել եմ ասում, չնայած չես հարցին պատասխանեմ, անհետեցություն եք ասում հարցը ձեր, ոչ, միանգամից ասում եմ ոչ, չունի ոչ միջնորդված, ոչ էլ ուղի։ Պարոն Հակոբյան, պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը Նիկոլ Փաշինյանը քարոզարշավներին խոստացել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենայինի աշխատողներին, որ առաջինը կապույտ չագուճը կջարդվի ձեր դատար գլուխներին, այսպիսի արտահայտություններ արել։ Այդ հայտարարությունից հետո ինչ որ մեկի ես կարծում եմ ժամանակը ցույց կտա չագուճուն գլխին կկոտրվի, կներեք գնաց եւ կներեք ձեր շապիկների հետ կապած 3 շապիկների հետ կապած, որոնք 3 հայկել է քննադատություն կար համացանցում, որ ինչու չեք կրել օրինակ հայ ռազմագերիների կամ ազգային հերոսների պատկերներով շապիկները եւ միայն համայնքապետ։ Դուք որևէ արձագանք ունեք։ Իհարկե, մենք 3 տա մեր ֆրակցիայի որոշումն է, որ քանի որ ինչն աստեղ անհասկանալի, մեր երկու ընտրված պատգամավորներ եւ գործընկերներ ֆլեշմոբը դրա մասին։ Իհարկե։ Ուրիշը դեռ ի՞նչ մեկնաբանություն։ Բայց չի բացառվում, որ առաջիկայում նաեւ ուրիշ շապիկներ կրեք։ Շնորհակալություն։